Լիլիթ Կարապետյանը 90-ականների ամենահայտնի երգչուհիներից մեկն էր։ Նա այսօր էլ շարունակում է երգչուհու իր կարիերան, հանդես գալով նաև ժամանցային տարբեր վայրերում։ 90-ականների սեքս խոհրդանիշ համարվող Լիլիթն օրերս ինստագրամի էջում հարց ու պատասխան էր կազմակերպել, որի ընթացքում հետևորդներից մեկի այն հարցին, որն է իր ամենամեծ վախը կյանքում Լիլիթը պատասխանել էր. հարազատներից կորցնելու վախը։ Հիշեցնենք, որ երգչուհու հարազատ եղբայրը մահացել է ավտովթարից։ Այս թեմայի մասին խոսելիս Լիլիթը երբեք չի կարողանում զսպել արցունքները։ Երբ եղբայրս մահացավ, ինձ համար կյանքը կանգ էր առել։ Եղբորս հետ բազում շրջագայությունների էինք մեկնում։ Նա շատ տաղանդավոր էր, նրա նման դաշնակահարի ես դեռ չեմ հանդիպել։ Միասին շատ ծրագրեր ունեինք, բայց այս դեպքից հետո մորս ու ինձ համար աշխարհը կարծես թե փուլի եկած լիներ։ 24 տարեկանում ես կորցրեցի իմ ընկերոջը, որի հետ պատրաստվում էի նշանվել։ Մի քանի ամիս անց եղբորս, որի ընկերուհի ուներ և իր կյանքը պիտի դասավորեր։ Եղբորս կորստից հետո ոչ մի բան չէի ուզում անել, բայց շատ ընկերներ ինձ խորհուրդ տվեցին շարունակել աշխատելս։ Ասում էին, որ եղբայրս ինձ հետ վևելով ու երկնքից նայելով ուրախ կլինի, որ ես շարունակեմ իմ գործունեությունը։ Իր հարցազրույցներից մեկի ժամանակ անկեղծացել էր երգչուհին։